Բարև ձեզ։ Մենք ահազանգ ունենք, որ այս տարածքում ընտրակաշառք են բաժանել մեքենայից։ Դուք լսել կամ նման բան ֆիքսել եք։ Մենք իրավասու չենք ունենում։ Չէ, արձանագրում եղել է այստեղ, թե չէ Ոչ, այդպես։ նման արձանագրություն տեղի չունի։ Մենք գտնվում ենք այս պահին 31-ի 06 ընտրատեղամասում։ Մենք ահազանգ ունենք, որ այս տարածքից դիմացից բաժանվել է գումար եւ ինչպես նաեւ ներսում չի տրամադրվել երրորդ համարի ընտրաթերթիկը։ Այս մասով մենք զրուցելու ենք հանձնաժողովի նախագահի հետ։ Բարև ձեզ, կխնդրեմ ներկայանաք։ Ամալիա Հանեսօղլյան, թիվ 31 06 ընտրատեղամասի նախագահ եմ։ Շատ լավ, տիկին Ամալիա, մենք ունեինք ահազանգ, որ ձեր այս ընտրատեղամասի դիմաց մեքենայով եկել եւ գումար են բաժանվել։ Ֆիքսել եք։ Ես տեղյակ չեմ, ես տեղամասի մեջ եմ եղել, կարող եմ փաստել եւ վստահված անձիկ, եւ դիտորդները, եւ հանձնաժողովի անդամները, ես այս տեղամասից ոչ մի տեղ չեմ գնացել։ Եվ ունենք ինֆորմացիա եւս մեկ ահազանգ, որ այստեղ չի տրամադրվել քաղաքացուն երրորդ համարի ընտրաթերթիկը։ Մանրամասնեք ինչի մասին է խոսքը։ Այո, չի տրամադրվել, հեշտափոխի ժամանակ եղել, մեկը հավաքել է կիսատ թերթիկները ու այդ պահին եկել է քվեարկողը, մեխանիկորեն տվել է առանց ստուգելու քվեաթերթիկները։ Արձանագրվել է, նորից մարվել է այդ թերթիկները, ընտրողի իրավունքը վերականգնվել է, բոլոր թերթիկները տվել են, ընտրել գնացել են։ Եվ 12:40-ի դրությամբ այստեղ քանի մարդ է իրավունք ուներ ընտրություն կատարելու եւ քանիսն է 12:40-ի դրությամբ արդեն կատարել իր ընտրության Այս պահի դրությամբ կատարվել է 308 ընտրություն, 308-ն է։ Եվ քանի մարդ է այստեղ գրանցված։ 1738 ընտրող ունենք։ Այլ խախտումներ, բախումներ, տարաձայնություններ եղել են այս ընտրատեղամասում։ Չէ, նոր էլ մի տիկին ասեց, իր տան վրա երկու հոգի անծանոթ գրանցված են, մենք էլի արձանագրեցինք եւ իրան ուղարկեցինք ոստիկանություն պարզելու ովքեր են։ Ինչպիսի Հայաստան եք ուզում տեսնել ձեր քվեարկության արդյունքում։ Մեր քվեարկության արդյունքով տեսնում եմ, որ լավ Հայաստան լինի։ Հզոր ուժեղ Հայաստան, ախպերս։ Մի հարց տալիս, որ ես դժվար պիտի պատասխանեմ այդ հարցին։ Չնայած նշված բարդ պատասխանը չստացանք, բայց բավականին բարդ իրավիճակ ստեղծվեց ընտրատեղամասում։ Ինչ է պատահել, կմանրամասնեք։ Ինչ է պատահել, կասեք։ Ինչ է պատահել։ Վեճը Հայաստանի Հանրապետության քարտեզը արձանագրում։ Բայց դա քարոզչություն, ըստ ձեզ սա քարոզչություն չի համարվում։ Հայաստանի Հանրապետության քարտեզը չէ։ Դա քարոզչություն համարվում է, թե չէ այն ինչ ներկայացնում։ Ինչ որ էսի կերնա քարոզչություն համար, մի նկարել ինձ։ Չես երևակայում։ Չէ, չէ, ոչ, ինձ էլ լոգոյով հեռախոսը վերցրել էր, ես պահանջեցի, որ փակի, չէր փակում, երկար հորդորից հետո փակեց իրանց լոգոն, փակեց։ Հետո եկավ Հայաստանի քարտեզը կրծքին քաղաքացի, մոտեցավ, ասեցի, խնդրում եմ, հանեք, ընտրատեղամասից դուրս գալու Չհանեց, վիրավորեց։ կդնեք։ Ինքը չհանեց, ասեց, ես չեմ անում, սա Բայց հանրապետության ընտրություն կատարեց։ Հա, ինքը ընտրությունը կատարեց, գնաց։ Հիմա մենք ասեց արձանագրի, արձանագրել ենք, համաձայն չէ արձանագրության հետ։ Արձանագրել եք։ Արձանագրում չկա այդ։ Կա, արձանագրում կա, իրանք համաձայն չեն Ընտրելու իրավունքով նորից շարունակել է ընտրությունը կատարել։ Ուրիշ ձևի։ Դուք կարող եք արձանագրություն անել։ Կներեք, այսինքն ձեզ չպետք է մասնակցել ընտրությանը, չեմ հասկանում խնդիրը որն է, եթե արձանագրվել է։ Ռեկլամ է չէ։ Հա, պարզ է, Մենք հասկացա։ գրել ենք, որ չի հանել, արձանագրել ենք։ Կարող եք կարդալ, մենք գրել ենք, որ չի, մեր Բայց ինձ հորդորները չի չնկարեց լսել, ձեր չի միսը, հանել արձանագրություն։ Կադրում դուք չկաք, բայց ձայն եք հնում, որովհետև սեն Այ, այստեղ ոչ մի խնդիր ես չեմ տեսնում, արձանագրած է, քաղաքացին ընտրությունը կատարել դուրս է եկել։ Շնորհակալություն։